В свою первую поездку по России он отправился именно в Ростовскую область. Ռուսական լրատվամիջոցները դեսպանի նշանակման հենց առաջին օրից են հետևում, որ քաղաքից Վարդան Տողանյանը սկսեց խոստացած հանդիպումները Ռուսաստանով մեկ, որտեղ ինչի վրա շեշտը դրեց. Армения намерена создать в Ростове некое такое представительство, некий торговый дом, некую большую площадку. Իրօրակարգի գլխավոր հարցի մասին դեսպան Տողանյանը հենց նշանակման օրը հայտարարեց 3 ամիս առաջ. Ահա դեսպանի պլանը. Աշխատելու է արտակարգ ռեժիմով, ակտիվ ճանապարհորդելու է Ռուսաստանով մեկ. Որ կապեր հաստատի բիզնեսի հետ, պետք է համրապնդել առևտրատնտեսական կապերն օգտվելով ԵԱՏՄ հնարավորություններից, լոգիստիկ կենտրոն ստեղծել, հայկական ապրանքները տարածել, զարգացնել զբոսաշրջային հնարավորությունները, ասաց ու գործի անցավ. Պրիվլիչենի նովых ինվեստիցի ի նովых էկոնոմիստիկ պրոյեկտը Ռուսաստանից նոր ներդրումներ ներգրավելու եւ տնտեսական նոր ծրագրեր կյանքի կոչելու համար ակտիվ աշխատում ենք։ Կան հետաքրքիր ու շատ կոնկրետ բիզնես նախագծեր։ Այս տարվա ընթացքում հստակ քայլեր կկատարվեն։ Ստորագրված փաստաթղթեր ու ներդրումներ իհարկե Լինեն. Դեսպանով տնտեսական բլոկի պաշտոնյաներով նախագահականում հայ-ռուսական օրակարգն են սեղանին դրել ու վերլուծում են, ինչ կա ու ինչ նոր ծրագրեր է պետք իրագործել ամենամեծ ներդրող երկրի հետ։ Մենք մեծ ծավալի ծրագրեր ենք իրականացնում ու սրանով բավարարվելը ուղղակի մեր կողմից կլինի անպատահություն, մեր կողմից կլինի մեծ սխալ։ Նախ 1 տարին են ամփոփում։ Ցուցանիշները նախագահն առանց թղթին նայելու էլ կասի։ ԵԱՏՄ երկու դաշնակից երկրների միջև ապրանքաշրջանառությունն է աճել արտահանումնել։ 2016 թվականին մենք գրանցել ենք առևտրաշրջանառության ցավալի 15%-անոց աճ, եւ որ մեզ համար շատ կարեւոր է արտահանման 50%-անոց աճ, իհարկե պայմանավորված է նաև մեր անդամակցությամբ Եվրասիական տնտեսական միությանը։ Հայաստանում չկա ոլորտ, որտեղ ռուսական կապիտալ չլինի, ներդրումների կեսը ռուսական է։ Այս դեպքում արձանագրվում է, տնտեսական համագործակցությունը համապատասխանում է քաղաքական հիմնակարգին, բայց ավելի առաջ գնալու տեղ կա։ Ու նախագահ Սարգսյանը հենց հիմա էլ նշում է ոլորտներից մեկը՝ զբոսաշրջությունը։ Դա շուկա է, որը պետք է օգտագործել։ 5 ամիսների ընթացքում մեր հանրապետությունը այցելել 25%-ով ավելի Ռուսաստանի դաշնության քաղաքացիներ, քան նախորդ տարվա 5 ամիսների ընթացքում։ Ես վստահ եմ, որ տարեկան արդյունքը լինելու է շատ ավելի բարձր։ Դեսպան Տողանյանի նախագահն առաջարկում է ոչ միայն ծրագրերի մասին խոսել, այլ նաև խոչընդոտների վրա կենտրոնանալ։ Գուցե իրավապայմանագրային դաշտում խնդիր կա, կամ անպատասխանատու պաշտոնյաներն են խանգարում, եւ Վարդան Տողանյանը թվարկեց խնդիրները՝ մաքսային սահմանափակումներից միջև միգրացիայի կարգավորում։ Լուրջ հանձնարարություններ եղել եւ արտահանման, խթանման եւ արտադրողների շահերի պաշտպանման եւ ֆինանսական շուկայի տարբեր խոչընդոտների, այդ թվում նաեւ հարցեր կախված մեր միգրանտների վարորդական իրավունքների օգտագործման եւ նրանց կեցության հարցերի լուծմանը։ Դեսպանը Բաղրամյան 26-ը եկել ոչ միայն հաշվետվությամբ, այլ նաեւ առաջարկներով։ Բազմակողմանի ձևաչափով էլ կենտրոնացան դրա վրա։ Գրի առան նախագահի հանձնարարությունները, առաջ կշարժվեն ճանապարհային այդ քարտեզով։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։